Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ, շնորհավորում եմ բոլորից Սուրբ Ծատիկը եւ ուզում եմ այս տեսանյութում ցուցադրել, թե ինչպես եմ ես ներկում ձվերը։ Առաջին տարբերակում ես կներկեմ ձվերը սոխի կեղևի միջոցով, նրա համար վերցնում ենք 5 կացա եւ շարում ենք ձվերը սոխի կեղևի վրա։ Զգուշությամբ ենք շարում, որպեսզի չկոտրվի։ Մի շերտ շարելուց հետո կրկին ավելացնում ենք սոխի կեղևներից, ահա այսպես, որպեսզի ձվերը իրար չկպնեն եւ չկոտրվեն, եւ շարում ենք հաջորդ շերտը, եւ այդպես մինչեւ վերջանան ձվերը եւ կեղևը։ Այնուհետև դնում ենք ազօջախի վրա, վրան ավելացնում ենք սովորական ջուր։ Այսպես սեղմում ենք, որպեսզի կեղևները ամբողջովին թրջվեն, և միացնում ենք ազօջախը։ Եվ թողնում ենք, որպեսզի եռա և խաշվեն ձվերը։ Իսկ այդ ընթացքում կպատրաստենք գունավոր ձվերը, դրա համար մեզ անհրաժեշտ է գոլ ջուր, քացախ և գույներ։ Գոլ ջուրը լցնում ենք այսպիսի համապատասխան ամանների մեջ, այնուհետև ավելացնում ենք 1 ճաշի գտալ քացախ յուրաքանչյուրի մեջ, խառնում ենք և ավելացնում ենք գույները։ Լավ խառնում ենք, որպեսզի գույնը ամբողջովին լուծվի։ Հաջորդը կապույտն է, այն մեզ մոտ մուկ կապույտ է, այնհետև կանաչ գույնն է, հաջորդը կլցնենք դեղինը, լավ կխառնենք, իսկ վերջինը կանենք դեղին և կանաչ միասին, տեսնենք ինչ գույն կստացվի։ Եվ արդեն խաշված ձվերը տեղափոխում ենք գույների մեջ, ահա այսպես, ասեմ, որ շատ արագ գունավորվում են, մի փոքր խառնելուց հետո, եթե ուզում եք շատ չմքանա գույնը, կարող եք հանել, ահա տեսեք, որքան գեղեցիկ գույներ են ստացվում։ Անընդհատ պտտում ենք, որպեսի հավասարաչափ գունավորվի։ Ահա և վերջ, 1-2 րոպե անց ես ձվերը կհանեմ գույների մեջից։ Վերադառնանք այստեղ, սկսել է եռալ, ահա տեսեք, արդեն ինչ գեղեցիկ գույն է ստացել, դեռ նոր-նոր է սկսել եռալ, ես այն կթողեմ եռա 10 րոպե, որպեսզի լավ կարմրի, քանի որ շատ եմ սիրում մուկ գույնը, 10 րոպե անց կանջատեմ կրակը և կհանեմ ձվերը ջրի մեջից։ Ահա գունավոր ձվերը նույնպես արդեն պատրաստ են, շատ գեղեցիկ գույն է ստացվել, ահա տեսեք, այս մոտ ինչ գեղեցիկ գույներ են ստացվել, վառ, երեխաները շատ կուրախանան։ Շատ գեղեցիկ է ստացվել, կապույտը շատ մուգ է ստացվել, ահա տեսեք, ինչ գեղեցիկ կանաչ գույն է ստացվել դեղինի հետ միասին, և բաց կապույտը։
Ահա եւ վերջ 10 րոպե անց տեսնենք ինչ գույն է ստացվել այստեղ։ Շատ գեղեցիկ կարմրել են։ Կանենք զգուշությամբ, որպեսզի չկոտրվեն։ Շատ գեղեցիկ գույն է ստացվել։ Վերցնենք մի քանի ծվերից եւ պատրաստենք, ահա այսպեսի պատրաստի նկարներով, շատ գեղեցիկ է ստացվում երեխաների համար, շատ-շատ են ուրախանում։ Ահա այսպես համապատասխան տեղից կտրում ենք։ Այնուհետև վերցնում ենք երման ջուր։ Այսպես բացում ենք և ձուն մտցնում մեջը ու տեղափոխում ենք երման ջրի մեջ, զգուշությամբ, որպեսի մատերը չվառենք։ Եվ այդպես մնացածն ենք անում։ Այս տարբերակով էլի շատ գեղեցիկ են ստացվում զատիկի ձվերը։ Ուշադրություն դարձրեք, եթե ջուրը շատ երման չլինի, ահա այսպես տիպը շատ դժվարությամբ կգտնի ձվին, դրա համար պետք է շատ երման ջուր լինի, որպեսզի գեղեցիկ միանգամից կգտնի ձվին։ Ահա եւ վերջ իր հետևորդներ։ Պատրաստեցինք, ավարտեցինք, եթե հավանեցիք իմ տեսանյութը սեղմեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին, կիսվեք նաև ձեր սոցցանցերում, որպեսզի ձեր ընկերները նույնպես տեսնեն, իսկ ես շնորհավորում եմ բոլորից Սուրբ Զատիկը, Քրիստոս հարյավի մեռելոց, օրհնյա լեհարությունը Քրիստոսի, մեզ և ձեզ մեզ ավետիս, շնորհակալություն հետևելու համար։